Համաճկայում նշանակված է հունիսի 20-ին արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ինչի մասին են այդ ընտրությունները, ժողովուրդ։ Այդ ընտրությունները դրա մասին է, որ դուք պետքա որոշում կայացնեք անցյալի եւ ապագայի վերաբերյալ։ Դուք պետքա գնահատական տաք անցյալին եւ դուք պետքա որոշում կայացնեք ապագայի վերաբերյալ։ Մենք այո, առաջկայում ես հրաժարական եմ տալու ապրիլին։ Ինչու՞։ Ոչ թե հրաժարական եմ տալու գնալու, այլ հրաժարական եմ տալու, որպեսզի տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ, այդ ընթացքում շարունակելով լինել վարչապետի պարտականությունները կատարող։ Եթե դուք կվերահաստատեք ձեր մանդատը, ես մեր թիմը կշարունակենք ծառայել ձեզ շատ ավելի լավ, քան նախկինում։ Եթե չեք վերահաստատի, մենք խոնարհաբար իշխանությունը կփոխանցենք նրան, ում չէ, չէ լավ, ում դուք կընտրեք։ Եթե դուք կընտրեք գելերին ձեր ընտրությունն է, մենք ինչ կարանք անենք։